Առողջապահության նախկին նախարար այժմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը այն համոզմանն է, որ հատկապես կառավարությունն ու առողջապահության նախարարությունը պետք է տիտանական ջանքեր գործադրեն, պարզապես այլ բանով չզբաղվեն, բացի պատվաստումներից, որ օր առաջ լուծեն պատվաստումների և համավարակի հետ կապված բոլոր հարցերը։ Այդ մասին Արսեն Թորոսյանը օրերս հարցազրույց է տվել և ասել մասնավորապես հետևյալը. Որ մենք բոլորս, հատկապես կառավարությունը, առողջապահության նախարարությունը պետք է տիտանական ջանքեր գործադրեն, մոտավորապես այնպիսի, որ այլ բանով չզբաղվեն, բացի սրանից, որ այս հարցը լուծեն, այսինքն ռազմավարական կամ այլ շատ կարևոր բաներով պետք է առժամանակ չզբաղվել, այս հարցը կարճ ժամկետում, կարծես մի կարճատև թիրախ դնել, արագ լուծել, և անցնել նոր մյուս։ Տիկին նախարարը, սակայն, այսօրերին ոչ թե Թորոսյանի հորդորին է ականջալուր լինում, այլ վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ գործուղվել է Բելգիայի մայրաքաղաք Բրյուսել, մասնակցելու համաեվրոպական հոգեկան առողջության կոալիցիայի մեկնարկին։ Հարկ է նշել, որ նախարար Անահիտ Ավանեսյանը գործուղման է մեկնում, երբ երկրում առողջապահական ոլորտը կաթվածահար վիճակում է, իսկ վերջին օրերին կորոնավիրուսային հիվանդության դեպքերը հատում են հազարի շեմը։ Ժամը 1 մարտ է մահանում։ Նախկին ենթակայի վարկագիծը փաստորեն նաև Թորոսյանի է քննադատում, հիշեցնելով նրան, որ վոյաժների գնալու փոխարեն մտածել է պետք, թե ինչ կարելի է անել ստեղծված իրավիճակից հնարավորինս նվազագույն կորուստներով դուրս գալու համար։